պայմանավորվենք, էլի։ Ռոբերտ Քոչյանին բերենք իշխանությունը տանք, թողես վիճակից հանի, հետո բռնենք դատենք իրեն։ Կլնի դες թե չէ։ Մի հատ փրկվենք մեր սահմանների վրա։ Այդ վաղ թող բաներին ադվոկատները կգան կնստեն, երկար բարակ խոսան։ Այդ ադվոկատների գործն է, բայց մի հատ էս վիճակից հանենք, հիմա նավը սուզվում է, այդ անցքերը պետք է փակել, որ նավը չսուզվի։ Ոչ սրանց վրա հույս դրել չի, սրանք անմեղսունակ մարդիկ են, սրանք ընդհանրապես կապ չունեն այս երկրի հետ, սրանք թալանով են զբաղված, երկու կոպեկստից փախցնեն, երկու կոպեկ ընդից փախցնեն, գրեն ջնջեն փողերն ուտեն, այս գործի վրա են, իրենք իրենք ինչ պետություն ունի, ինչ բան, իրենք չեն մտածում այս բաների մասին, այն դրսում է, շատ լավ գիտեն։ Եթե երկրի մասին մտածող իշխանությունը լինի, տեսեք, Անդրանիկ ջան, եթե երկրի մասին մտածող իշխանությունը լինի, ցեղասպանության ճանաչման գործընթացը արտաքին բանից կհանեն քաղաքական օրակարգից, դա արել է մեկ Լևոն Տեր-Պետրոսյանը, մյուսը արել է Նիկոլ Փաշինյանը, իրենք հանել են, այդ մասին չեն խոսում, իսկ աշխարը Իպարիճյանին ձեր դոշին դնենք, իսկ աշխարը ինչ ասում, իսկ աշխարը ինչ ասում, թուրքերի ձեռքերը ազատվով, իսկ այն վաղ աշխարհի ընկել էին ESCOM-ը ինքը վազվզում էին փողային ծախսում, որ այդ հարցը չփակ, ասում էին լավ, հաստե փակենք, ընդեա բացվում, ընդե փակենք, ընդեա բացվում։